Առաջին Ալիք Ամերիկան ներկայացնում է։ Որն է մեր ֆուտբոլի պրոբլեմը, որ իշխանությունն է փոխվում, նախագահներ են փոխվում ֆեդերացիաների, սերունդներ են փոխվում, մի լևել ավել չեն կարող բարձրանանք։ Պետության աջակցության ֆուտբոլին, սպորտին դերը շատ կարևոր է լինելու։ Ոնց կարա Դանիային, Չեխիային հաղթած թիմը գա ու Անդորային իր հարկի տակ, բայց ստաբիլ չի լի, չի կանխատեսելի չի։ Պորտուգալիան էլ է գնում, Գերմանիան էլ է գնում, ասենք խոսքի մեծ թիմերի դեմ հաղթում են, հետո մի օր կտենաս ինչ-որ մի հատ փոքր թիմի չեն հաղթել։ Մենք ֆուտբոլային ազգ չենք, մենք թիմային է դա, թիմայինը մերը չի։ Իմ կարծիքով մեր հավաքականի դուխն է պակասում հիմա, այդ վստահությունը, լիդերները։ Եթե դու լինեիր գլխավոր մարզիչ, այ երեք կարևոր բան ինչ կփոխեիր, ինչ կանեիր։ Դե շատ լավ է, որ ես չեմ լինելու գլխավոր մարզիչը։ Մեր հոգեբանությունը իմ կարծիքով պիտի փոխվի, դուխ պիտի տվեցվի մեր ֆուտբոլիստներին։ Սպորտն ու քաղաքականությունը պետք է անջատել։ Պետրոս Ղազարյանի հարցազրույցը Ամերիկայից հանրահայտ ֆուտբոլիստ Յուրա Մովսիսյանի հետ ապրիլի 12-ին 18:20-ին առաջինով։